Ողջույն եւ բարի գալուստ։ Bonjour et bienvenue։ Այսօր ֆրանսերենի արդեն 9-րդ դասն է, որի շրջանակներում կսովորենք, թե ինչպես են հնչում երկրները, ազգությունները, լեզուները ֆրանսերենում։ Կսովորենք նաև որոշ խոսակցական արտահայտություններ, ապա լսողական վարժություններ կանենք։ Դե սկսեցինք։ Un pays, երկիր, des pays, երկրներ, une nationalité, ազգություն, des nationalités, ազգություններ, une langue, լեզու, des langues, լեզուներ։ Ֆրանսերենում երկրների հետ պարտադիր կիրառում ենք որոշյալ հոդ. le, la, le ապաթարց, le։ Երկրների գերակշիռ մեծամասնությունը իքական սեռի են։ Իսկ ինչ վերաբերում է ազգություններին, ապա այստեղ կրկին պետք է զանազանենք իքական նարականից։ Դե իսկ լեզուները երկու ձևով կարող ենք արտահայտել։ Սկսենք երկրներից։ Հասկանալի է, չէ՞ որ պրակտիկորեն չենք կարող սովորել 250-ի հասնող պետությունների անունները։ Մենք կսովորենք ամենից շատ հանդիպող պետությունների անվանումները։ Օրինակ, La France, Ֆրանսիա, Le Français, կնշանակի ֆրանսիացի։ Իսկ իքական դարձնելու համար ավելացնում ենք ը տառը եւ կարդում La Française, ֆրանսուհի։ Երբ խոսում ենք կոնկրետ ազգության մասին, առանց մատնանշելու ինչ-որ կոնկրետ ազգի ներկայացուցչի ով լինելը, այդ դեպքում ազգությունը պետք է գրենք մեծ ատառով։ Օրինակ, ֆրանսիացիները շատ են սիրում սուրճ խմել առավոտյան։ Սա գլոբալ միտք է, որտեղ խոսում ենք ֆրանսիացի ազգի մասին։ Այս նախադասության մեջ կգրենք բնականաբար մեծ ատառով։ Բայց օրինակ, Պիերը ֆրանսիացի է արտահայտության մեջ, Պիերը հստակ անձ է, եւ նրան կարծես տալիս ենք հատկանիշ, կարգավիճակ։ Այդ իսկ պատճառով կգրենք փոքրատառով։ Իսկ լեզուները միշտ գրում ենք փոքրատառով։ Այն կարող ենք արտահայտել երկու ձևով. Le français, ֆրանսերեն, նաեւ ասում ենք la langue française։ Այստեղ կատարում ենք համաձայնեցում la langue-ի հետ, քանի որ այն իքական է։ Հայերեն քերականապես ճիշտ չի ասել ֆրանսերեն լեզու, բայց օրինակ ֆրանսերենի քերականության մեջ սա ընդունված ձև է։ Հաջորդը Ռումինիան է. La Roumanie, le Roumain, ռումինացի եւ la Roumaine, ռումինուհի։ Լեզուն էլ կլինի le roumain կամ la langue roumaine, ռումիներեն։ L'Allemagne, Գերմանիա, l'allemand, գերմանացի, l'allemande, գերմանուհի։ Իսկ լեզուն, այսինքն գերմաներենը կհնչի այսպես. L'allemand, նաև la langue allemande. L'Italie, Իտալիա, italien, իտալացի, italienne, իտալուհի։ Այստեղ n-ը կրկնապատկվում է եւ ապա վերջում ավելացնում ենք նաև ը տառը։ Այն ազգությունները, որոնց վերջում կհանդիպես ին, այսինքն իոն վերջավորությունը, ուրեմն իմացիր, որ իքականում այն այս կանոնին պետք է ենթարկվի։ Լեզուն իտալերենը կասենք այսպես. Italien կամ la langue italienne. L'Espagne, Իսպանիա. L'espagnol, իսպանացի. L'espagnol, իսպանուհի։ Այստեղ արտասանական տարբերությունը կայանում է նրանում, որ առաջին դեպքում մենք el տառը ավելի թույլ ենք արտասանում, իսկ երկրորդ դեպքում ավելի լսելի։ Լեզուն էլ l'espagnol եւ la langue espagnole. Le Royaume-Uni, Միացյալ Թագավորություն։ Այն պարտադիր գրվում է գծիկով։ Դե իհարկե բոլորս էլ գիտենք Միացյալ Թագավորության տարածքային բաշխման մասին։ Այստեղից կհանենք Անգլիան, l'Angleterre, l'anglais, անգլիացի, l'anglaise, անգլուհի եւ լեզուն l'anglais կամ la langue anglaise, անգլերեն։ L'Irlande, Իռլանդիա, l'Irlandais, իռլանդացի, l'Irlandaise, իռլանդուհի եւ l'Écosse, Շոտլանդիա, l'Écossais, շոտլանդացի, իսկ l'Écossaise, շոտլանդուհի։ Le Portugal, Պորտուգալիա, պորտուգալացի, le Portugais, պորտուգալուհի, la Portugaise, իսկ լեզուն le Portugais կամ la langue portugaise, պորտուգալերեն։ La Suisse, Շվեյցարիա, le Suisse, շվեյցարացի, la Suisse, շվեյցարուհի։ Ինչպես տեսնում ես, երեքն էլ նույն ձև են գրվում։ L'Autriche, Ավստրիա, l'Autrichien, ավստրիացի, l'Autrichienne, ավստրուհի, իսկ լեզուն, քանի որ գերմաներեն է, կասենք l'allemand։ La Russie, Ռուսաստան, le Russe, ռուս, la Russe, ռուս եւ լեզուն
le russe կամ la langue russe, ռուսերեն։ Հաջորդ երկու օրինակներին ենք նայում՝ la Grèce եւ la Turquie, այսինքն Հունաստան եւ Թուրքիա։ Այս երկու երկրների իքական եւ առական սեռի ներկայացուցիչների դեպքում մենք ունենում ենք որոշակի բացառություններ։ Օրինակ, la Grèce Հունաստան, le grec հույն, la grec, այստեղ ուշադրություն ենք դարձնում գրելաձևին, հույն, եւ լեզուն հունարեն, le grec կամ la langue grecque։ La Turquie, Թուրքիա, le turc, թուրք, la turque, թրքուհի, le turc կամ la langue turque, թուրքերեն։ La Hongrie, Հունգարիա, le hongrois, հունգարացի, la hongroise, հունգարուհի, եւ լեզուն le hongrois կամ la langue hongroise, հունգարերեն։ La Pologne, Լեհաստան, le polonais, լեհ, la polonaise, լեհուհի, le polonais եւ la langue polonaise, լեհերեն։ Le Japon, Ճապոնիա, le japonais, ճապոնացի, la japonaise, ճապոնուհի, le japonais եւ la langue japonaise, ճապոներեն։ La Chine, Չինաստան, le chinois, չինարեն, la chinoise, չինուհի, le mandarin, la langue mandarine, mandarine. Les États-Unis d'Amérique, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, l'américain, ամերիկացի, l'américaine, ամերիկուհի, իսկ լեզուն արդեն անցանք, l'anglais կամ la langue anglaise, le Canada, Կանադա, le canadien, կանադացի, la canadienne, կանադուհի։ Մեծ մասամբ ազգություններն ունեն հետևյալ վերջավորությունները. E, ua, n, an, եւ դրանց իքականները as, was, n. Օրինակ, կարդանք e-ով մի քանի ազգություններ. Français, ֆրանսիացի, anglais, անգլիացի, portugais, պորտուգալացի, maltais, մալթացի, japonais, ճապոնացի, congolais, կոնգոցի, sénégalais, սենեգալցի, irlandais, իռլանդացի, ուայով, chinois, չինացի, hongrois, հունգարացի, suédois, շվեդ, danois, դանիացի, québécois, քվեբեկցի, an, américain, ամերիկացի, mexicain, մեքսիկացի, roumain, ռումինացի, cubain, կուբացի։ Եվ վերջին վերջավորությունը an, indien, հնդիկ, chilien, չիլիացի, péruvien, պերուացի, canadien, կանադացի, brésilien, բրազիլացի, italien, իտալացի, australien, ավստրալացի, norvégien, նորվեգացի, estonien, էստոնացի, autrichien, ավստրիացի եւ coréen, կորեացի։ Հիմա կհասկանանք, թե ինչպես պետք է տարբերենք երկրների սեռերը։ Այն երկրները, որոնք ավարտվում են ը տառով, իքական են։ Օրինակ, la Belgique, Բելգիա, la France, Ֆրանսիա եւ այլն։ Այստեղ բացառություն են կազմում միայն Մեքսիկան, Կամբոջա, Մոզամբիկը եւ Զիմբաբվեն, le Mexique, le Cambodge, le Mozambique, le Zimbabwe։ Եվ ը-ով ավարտող երկրների հետ մշտապես օգտագործում ենք ան-ը։ En Belgique, Բելգիայում, en Arménie, Հայաստանում, en France, Ֆրանսիայում եւ այսպես շարունակ։ Մնացած այլ դեպքերում երկրներն արական են։ Օրինակ, le Japon, Ճապոնիա, le Brésil, Բրազիլիա, le Canada եւ այլն։ Տեսնում ենք, որ վերջում յոտար չկա։ Այս պարագայում անին գալիս է փոխարինելու ան։ Քանի որ այս երկրները արական են, այսինքն ունեն լ որոշյալ հոդ, ապա լ որոշյալ հոդը միանում է ային եւ դառնում է օ։ Au Japon, Ճապոնիայում, au Brésil, Բրազիլիայում, au Canada, Կանադայում եւ այսպես շարունակ։ Այստեղ ուշադրություն ենք դարձնում միայն երկու երկրների՝ Իրանին եւ Իրաքին։ Այս երկու երկրներն էլ արական են, սակայն սկսում են ձայնավորով։ Հետևաբար պետք է այս երկու դեպքում կիրառենք ան։ Ան Իրան, ան Իրաք, Իրանում եւ Իրաքում։ Եվ հոգնակի թվով ամենաշատ գործածվող երկրները կվերցնենք les États-Unis եւ les Pays-Bas, Նիդերլանդներ։ Այստեղ էլ է գործում նախորդ սկզբունքը։ Քանի որ երկրները հոգնակի թվով են դրված, այսինքն լեյով, ապա այս դեպքում ային գումարվում է լե եւ արդյունքում ստանում ենք օ։ Դրա համար կգրենք aux États-Unis, Միացյալ Նահանգներում, aux Pays-Bas,
Նիդերլանդներում եւ այլն։ Հիմա կանենք մի փոքրիկ վարժություն։ Դու պետք է լսես, ապա լրացնես վերջավորությունները։ Ինչպես նշված է այս օրինակում։ Դե սկսեցինք։ A. Karim est algérien. B. Abdou est sénégalais. C. Danaé est grec. D. Jens est suédois. E. Lorenz est allemand. F. Pierre est français. Հիմա ստուգենք այս վարժությունը։ Karim est algérien։ Այստեղ ավելացնում ենք I-E-N, Ian։ Abdou est sénégalais։ Վերջավորությունը A-I-S, կարդում ենք E։ Danae est grec։ Հիշում ես չէ, որ թուրքը եւ հույնը բացառություն են կազմում։ Jean est suédois։ Ua, վերջում ավելացնում ենք O-I-S։ Lorenz est allemand։ Վերջում ավելացնում ենք A-N-D, կարդում ենք en։ Pierre est français, A-I-S։ Դե արդեն սովորեցինք շատ ու շատ պետությունների անուններ, հիմա հերթը հասավ, որ սովորենք մեր տարածաշրջանի պետությունները եւ Հայաստանի հարևանները։ Les pays limitrophes de l'Arménie sont l'Azerbaïdjan, la Géorgie, l'Iran et la Turquie։ Հայաստանի սահմանամերձ երկրներն են Ադրբեջանը, Վրաստանը, Իրանը եւ Թուրքիան։ Նաև կսովորենք հորիզոնի 4 կողմերը՝ Nord, հյուսիս, Sud, հարավ, Ouest, արևմուտք, Est, արևելք։ Au Nord, հյուսիսում, Au Sud, հարավում, à l'Ouest, արևմուտքում, à l'Est, արևելքում։ Դե իսկ հիմա սովորենք հարց տալ։ Quelle est ta nationalité? Որն է քո ազգությունը? De quelle nationalité es-tu? Ինչ ազգության ես։ Պատասխանում ենք այսպես։ Օրինակ, je suis arménian, ես հայ եմ։ Je suis arménienne, ես հայուհի եմ։ Je suis d'origine arménienne, ես ունեմ հայկական ծագում։ J'habite en Arménie, ես ապրում եմ Հայաստանում։ J'habite à Yerevan, à Gyumri եւ այլն։ Քաղաքների հետ միշտ դնում ենք a նախդիրը։ Je parle arménian, russe, anglais, français։ Ես խոսում եմ հայերեն, ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն եւ այլն։ Կհանենք նաեւ այստեղից 4 բառ։ Le pays, մենք արդեն անցանք նշանակությունը երկիր։ La région, մարզ։ La ville, քաղաք։ Le village, գյուղ։ Ահա եւ վերջ, ավարտվեց մեր 9-րդ դասը։ Իսկ դասը կավարտենք գեղեցիկ եւ պոզիտիվ խոսքով։ La vie est comme une bicyclette. Il faut avancer pour ne pas perdre l'équilibre. Կյանքը կարծես հեծանիվ լինի։ Պետք է առաջ շարժվել հավասարակշռությունը չկորցնելու համար։ Merci et à bientôt.